Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, պարոն Լևոն Քոչարյան, չափերդ ճանաչեք։ Այդ տղան էլ ես դու, չափերդ էլ դու ճանաչի, ալա, այդ տղա։ Ուրեմն դու լսի ես քեզ ինչ եմ ասում, արա Լևոն, լսի ես քեզ նստի տեղը դու լսի ինչ եմ ասում։ Ուրեմն լսի։ Ժողովուրդը ինչ է ասում ժողովուրդը երկրորդ նախագահ հանգստացի մի հատ ներտեղ դուրս արի ստեղից էլ էս ինչ ձևը էս ինչ լկտիությունը հանգստացեք մի հատ լրություն հարգելի գործընկերներ լրություն դա ալիչում ուրեմն ասում եք թե մարդիկ ինչ են ասում ասեմ թե մարդիկ ինչ են ասում Ռոբերտ Քոչարյանի մասին մարդիկ ասում են հայրը թուրք է բայց մենք երբեք տես բանստեղից չենք ասում տես բանստեղից բայց ասում են որ հայրը թուրք է անունն էլ են ասում են անհայրենիք դավաճան են դրանք Արցախը լքել են պատերազմական վիճակում Արցախը թողել են ընտանիքով թողե գնացել են մի կոպեկ ոչ Ղարաբաղի ոչ Ղարաբաղցու համար ոչինչ չեն արել ասում են դրանք անհայրենիք դավաճաններ են բայց մենք տես բան չենք ասում ստեղից չենք ասում տես բան ստեղից պահպանում ենք կոռեկտության սահմանները հա տեղդ նստի ու մի խոսի ես քո խոսալու ժամանակ ստեղից բան է ասում հիմի կհանեմ կշպրտեմ դուս դալիճից կհանեմ հիմա քեզ կշպրտեմ դուրս դահլիճից, որովհետև դու խանգարում ես իմ ելույթը Լևոն, հանգիստ նստի տեղդ, մատդ էլ իջացրու, հանգիստ, քո խոսքը ինձ հաճելի չէր, բայց ես նստի տեղդ, լսի դու տեղից խոսացողին չես կարող անդադես, տեղդ նստի, հանգիստ պահով եղել, հանգիստ Ուրեմն հանգիստ, սիրելի հանգստացեք մի հատ հանգստացեք Նարեկ ջան հանգիստ Պարոն Եղոյան ձեր տեղը նստեք Գառնիկ Դանելյան ձեր տեղը նստեք Լևոն Քոչարյան դուրս եկեք դահլիճից Խնդրում եմ հարգելի գործընկերներ պարոն Թորոսյան պարոն Բաքոյան ձեր տեղը գրավեք խնդրեմ շնորհակալություն հանգիստ պարոն Եղոյան ձեր տեղը խնդրում եմ գրավեք շնորհակալություն բայց մենք չենք ասում ես շարունակեմ ելույթը չենք ասում ժողովուրդը ինչ է ասում թալանչիները ասում անհայրենիք դավաճանները ասում այդ հոկտեմբերի 27-ից հետո որ լրագրողների հետ պետք է խոսային որ պետք է հելներ պարզաբանում տար երկրի ղեկավարը հոկտեմբերի 27-ից տեղի ունեցել երկրում ասում թրաշված չի ինչ-որ դեմքի հիստերիկ շարժումներով ու ներվային հիստերիկ պահվածքով հետ եք տեսել մարտի 1-ին ասում է մարդիկ դուրս էին գալիս կրակում էին հետո թաքնվում էին մյուս մարդկանց հետևը եւ դրանով ուզում ապացուցի չերյոմուխայով պարոն Եղոյան խնդրում եմ էլի մի ընդհատեք էլի Տիկին Հակոբյան խնդրում եմ էլի ժողովուրդ ջան հանգիստ էլի պարոն Օհանյան հանգիստ ժողովուրդ լավ հասկացանք հարգելիս հանգիստ թողեք խոսեմ էլի ժողովուրդ ջան հանգիստ ուրեմն ասում է կրակում էին թաքնվում էին մարդկանց հետևը դրանով ապացուցում է չերյոմուխայով ուղիղ մարդու վրա կրակելը ու դիմահար կրակով սպանելը հասկանում եք քաղաքի կենտրոնում մարդիկ են մացել դուք չեք մացել խնդրում եմ էլի մի բան արեք էլի
Մի ընդհատեք էլի։ Հա գիտեմ, ախր գիտեմ, ժողովուրդ ջան, վերցրել է այդ պայթուցիկը ձեռն է պահել, այդ մարդը վիրավորվել է, շատ եմ ցավում դրա համար։ Բայց դիմահար կրակով մարդ սպանելը ուրիշ բան է։ Էն էլ քանի հոգու է, մի հոգու չէ, որ ասես միամիտ ա եղել։ Ուրեմն եւ դա փորձել է արդարացնել։ Ասում է ուչաստկովի գործը հիստերիկ պահվածքով դեմքը ծռելով էլ խոսում է, մարդկս վրա դա ախր ազդում է, բայց ես մենք դες բաներ չենք ասում ստեղից, է։ Մենք արձագանքում ենք, գնահատական ենք տալիս, հասկանում եք։ Չի կարելի գալ, այտենց ինչ-որ մենել մարդկանց վրա գցելով, էլի, ասենք են ինքը իր անունից չի ասում, էլի, մարդիկ են դենց ասում։ Մենք կան բան ասենք մարդիկ, որ ձեր մասին ասում են, բայց չենք ուզում բան անենք, էլի, ասենք չենք ուզում ինստիտուցիոնալացնենք այդ բանը։ Պետք չի էլի այտենց գնալ։ Ասում է չկա ոչ մի լումա ապօրինի գույք, պատկերացնում եք, ուրեմն բանը, կգնաք այդ ցուցմունքը, որ տալիս եք այդ արդարացումները, կգնաք դատարանում կասեք ոչ մի լումա ունեք, չունեք, մարդիկ ամեն ինչ գիտեն, բայց այդպես պաշտոնավարել եք բանը, միլիարդներ եք կուտակել, այդ ո՞նց եղավ, բա ո՞նց եղավ այդ, Ղարաբաղը հանձնելուց են խոսում, Ղարաբաղը հանձնվել է ամեն մարդու ընդեղից գնալով, դուք խրախուսել եք ընդեղից լիքը մարդա գնացել, այդ թվում եկել է Հայաստանում պաշտոններ է զբաղացրել, մարդկանց փողոցներում ջարդել է, որպեսզի ժողովրդավարություն չլինի, երկիրը ո՞նց են դավաճանում են ընտրակեղծարարությամբ, այդպես են դավաճանում երկիր, դավաճանությունից եք խոսում, դավաճանում են ընտրակեղծարարությամբ, մարտի մեկին մարդկանց գնդակահարելով, այդ գնդակահարումը արդարացնելով, իսկ ցավակցական խոսք չեք ասել այդ ընտանիքներին, ասեք ինչի մասին եք դուք խոսում, ժողովրդավարությունից եք խոսում, անշարժ բանից եք խոսում, կոռուպցիայից եք խոսում, լուրջ դուք դրա իրավունքը բարոյական ունեք ընդհանրապես Ղարաբաղից եք խոսում, բարոյական իրավունք ունեք, Ղարաբաղցի լինելով լքել եք թողը գնացել եք Ղարաբաղից, ձեր բանը, հրաշալի կյանքն եք, պարոն Օհանյան, ձեզ էլ կանրադառնամ, էլի եւ պետք է լինի, մի հիշացրեք ձեր մասին, էլի հանգիստ ելույթ եմ ունենում, ձեր քաղաքական ղեկավարի մասին եմ խոսում, ձեր պաշտպանյալի, պարոն Մինասյանի պաշտպանյալի, գալիս այստեղ advocate-ի դերատանում Ռոբերտ Քոչարյանի համար, ախր լավ գոնե եթե մի քիչ դեմք փրկելու հարց ունեք այդ մարդուն մի պաշտպանեք այստեղ, նախ ստե դատարան չի, երկրորդն էլ ասենք ձեր պաշտպանության կարիքն էլ երևի չունի, էլի Ես ընդամենը ուզում եմ ասել, որ այս ամբյոնը ուժ ունի, երբ որ դուք հարված եք հասցնում, նաև այդ հակահարված եք ստանալու, եւ այդ հակահարվածը լինելու է ժողովրդի անունից հակահարված, եթե դուք մարդկանց անունից եք խոսում, այնց հակահարված կստանաք, ամբողջ կյանքը նոկդաուններից ու նոկաուտներից դուրս չեք գա, մի արեք այդպես, եթե ուզում եք նորմալ, հանգիստ քաղաքակիրթ խոսալ, եկեք նորմալ, հանգիստ քաղաքակիրթ խոսացեք, քաղաքակիրթ պատասխան կստանաք, նորմալ պատասխան կստանաք, Կգաք ստե թևեր կթափահարեք, գնահատականներ կտակ, երկրի վարչապետին բան կասեք, այնց հարված կստանաք, դուք չեք պատկերացնում ուղղակի, ոտերները տակներից հետ կփախչի, չեք դիմանա, պարոն Օհանյան, դուք, սենց ասեմ էլի, չեք կարող, նույնիսկ համարժեք չի ձեր խոսքը բանի տեղ դնող չկա, արժե զրկված է, դուք Քոչարյան Ռոբերտի պաշտպանն եք, ուժային պաշտպանը, դուք մարտի մեկին ժողովրդի սպառնացած ուժային եք, դուք բանակի ողնաշարը կոտրած ուժային եք, դուք բանակը քաղաքականացրած ուժային եք, հասկանում եք, չեք կարող, դուք չունեք այդ իրավունքի ինձ ստեղ բան ասելու, չունեք այդ իրավունքը, հանգիստ պետք է նստեք, լսեք, հարվածները ուտեք, փորձեք դիմանալ, բայց չեք կարող, դրա համար առաջարկում եմ, որ քաղաքակրթության սահմանները չխախտենք, շնորհակալություն եւ միանգամից ասեմ, որ հաջորդ ելույթի համար քաղաքացիական պայմանագրի անունից պարոն Արթուր Հովհաննիսյանը կխոսի։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։